ինչու է Սոցկարփուտյանը հանել իր տեկնածությունը։ Լելոն Վրաստանի համար կուսակցության մեծամասնական տեկնածու Սոցկարփուտյանը չի մասնակցի առաջիկա ընտրություններին։ Սոցկարփուտյանը ինքնակամ հրաժարական է տվել։ Այսօր սեպտեմբերի 15-ին Սոցկարփուտյանը պաշտոնական հայտարարություն արեց, որ ախալքալակ Նինոց Մինդա ընտրատարածքում Լելոն Հանուն Վրաստանի կուսակցությունից հանել է մեծամասնական ընտրակարգով իր տեկնածությունը։ Մեջբերում ենք Սոցկարփուտյանի խոսքը։ Յուրաքանչյուր ոք կյանքի որոշակի շրջանում փորձում է ժողովրդի հասարակական կյանքում մտցնել դրական փոփոխություններ, որոնք կարող են լինել նաև քաղաքական քայլերի տեսքով։ Քաղաքագիտության մեջ փորձել եմ մտցնել թեկուզ և գոյություն չունեցող մի նոր եզրույթ, որը կոչվում է սպիտակ քաղաքականություն, որ ընկալելի չէ մեր ներկայիս հասարակարգի քաղաքական և պետական կառույցների համար։ Միշտ վայելել եմ ժողովրդից հարգանքն ու սերը, տիրապետում եմ մասնագիտության, որով մարդն օժտված է լինում, ի վերուստ, որը բժշկագիտությունն է դիմացինին օգնելու, ապակինելու խոր արվեստը, այլասիրությունը բարի լավի մաստով, կզբաղվեմ իմ սիրելի գործով, մարդկանց բուժելով, միաժամանակ կանգնելով ժողովրդիս կողքին։ Իմը բարեգործությունն է, ոչ թե կեղտոտ քաղաքականությունը։ Որոշել եմ պահել քաղաքական չեզոքություն, չեմ սատարի որևէ թիմի, առավել ևս անհատների, նույնիսկ չեմ կատարի քաղաքացիական պարտքս, չեմ մասնակցի ընտրություններին որպես ընտրող, իսկ պատերի տակ բամբասողներին կպատասխանեմ Ուինստոն Չերչիլի հետևյալ խոսքերով. «Ամեն հաջող շանը քարնետելիս տեղ չես հասնի»։ Ու կավելացնեմ նաև. «Ինչ լավ է, որ չեն հասկանում, թե ինչ չեն հասկանում»։ Այսպես մեկնաբանեց Սոցկարփուտյանը իր հրաժարականը։ Հիշեցնենք, որ սեպտեմբերի 4-ին Լելոն Վրաստանի համար կուսակցությունը ներկայացրել է ևս 4 մեծամասնական падգամավորության տեկնածուների։ Կուսակցության առաջնորդ Մամուկա Խազարաձեն, որպես ախալքալակ և Նինոց Մինդայի մեծամասնական падգամավորության տեկնածու, ներկայացրել էր Սոցկարփուտյանին։ Նինոց Մինդայի շրջանում բնակիչների մասնակցությամբ նոր ռադիոկայանի լրագրողները անցկացրել են հարցում-ընտրությունների վերաբերյալ։ Հարցման ընթացքում պարզվել է, որ բնակիչների մեծ մասը տեղյակ չէ, թե Վրաստանում երբ է տեղի ունենալու ընտրությունները, ինչպես նաև դեռ չեն որոշել, թե ում են տալու իրեն ձայնը։ Հարցումը ցույց է տվել նաև, որ ոչ բոլորն են ուզում մասնակցել ընտրություններին։ Բնակիչներից մեկը հարցազրույցի ընթացքում նշել է. «Մասնակցելու եմ ընտրություններին, բայց նախընտրած տեկնածու դեռ չունեմ»։ Սամվել Մանուկյանը անծանոթ է։ «Միայն Արսեն Կարապետյանին եմ ճանաչում, բայց չգիտեմ, ընթացքում իրեն կընտրեմ, թե ոչ»։ Հարցազրույցը կարող եք ունկնդրել Նոր.gym մեր կայքեջում համապատասխան նյութում։ Նինոց Մինդայի քաղաքապետարանը անցնում է հեռահար աշխատանքի։ Երկրում համաճարակաբանական իրավիճակի պատճառով քաղաքապետարանը կրկին անցնում է հեռահար աշխատանքի։ Պետական ծառայողների մոտ 30%-ը կաշխատի, և այս ժամանակահատվածում բնակչությունը պետք է կապվի մասնագետների կամ տեղակալների հետ իրենց հարցերի վերաբերյալ և խիստ անհրաժեշտության դեպքում միայն նոր գա քաղաքապետարան։ Քաղաքապետ Անիվ Արտմոսոյանի խոսքով անհրաժեշտության դեպքում նախատեսվում է ախտահանել քաղաքապետարանի վարչական շենքերը, փողոցները և հիմնարկները, որտեղ մարդաշատ է։ Հիշեցնենք, որ այսօր Վրաստանում արձանագրվել է կորոնավիրուսի 170 նոր դեպք, այս մասին տեղեկությունը թարմացվել է կառավարության կողմից ստեղծված հատուկ կայքեջում։ Ռուսաստանն ԱՊՀ երկրների հետ ավիահաղորդակցությունը կարող է վերսկսել հոկտեմբերին։ Ըստ իրազեկ աղբյուրի, Մոսկվան ԱՊՀ երկրների հետ ավիահաղորդակցությունը կարող է վերսկսել արդեն հոկտեմբերին։ Առաջին հերթին քննարկվում են Նուրսուլթան, Տաշկենտ, Բաքու, Երևան և դեպի այլ մայրաքաղաքներ թռիչքների վերսկսումը, ընդ որում Մինսկը կբացվի առաջինը, սակայն ամսաթիվը դեռ անհայտ է։ Քննարկումները դեռ շարունակվում են։